Բարև ձեզ սիրելի քույր եղբայրներ։ Այսօր էլ ես ուզում եմ այն թեման շարունակեմ, որ հեշտ չէի ուզել այս թեմայով խոսել։ Անցած անգամ մի թեթև խոսացի մի փոքր հարցերի շուրջ, այսօր էլ կանելի հարցեր, ուզում եմ որ ավարտեմ, սիրելիներ, ավարտեմ պատասխանեմ այս հարցերին։ Լավ, եկեք աղոտ կանենք ամեն բանից առաջ։ Հետո նոր կկարդամ այդ հարցերը, հետաքրքիր են, ամենքն էլ աստվածաշնչյան հարցերը հետաքրքիր են։ Մեկը չհասկանալով է հարց տալի, որ հասկանա, մեկը հակառակությունով է հարց տալի։ Վերջում այդ հակառակությունով հարց տված է, երբ որ Աստված իր մտքերը բացանի, իրան օգուտ կլինի, եւ այլ եւ այլ։ Ամեն մեկը ինչ որ մի բանից դրդված հարց են տալի, խոսում են։ Մեկը փորձելով է հարց տալի եւ այլ եւ այլ։ Լավ։ Աղոտ կանենք, հայր մեր աղոտն ասենք այսօր։ Ով հայր մեր, որ երկնքումն ես, քո անունը թող սուրբ լինի, քո թագավորությունը թող գա, քո կամքը թող լինի, ինչպես երկնքում այնպես երկրի վրա։ Մեր ամեն օրվա հացը այսօր էլ մեզի տուր, եւ մեզ ների մեր պարգևը, ինչպես մենք էլ ներում ենք մեր պարտապաններին։ Ու մեզ փորձության մի տանիր, ապա չարից մեզի ազատիր, քանի որ քոնն է թագավորությունը, զորությունը եւ փառքը հավիտյանս հավիտենից։ Ամեն։ Ամեն։ Տեսեք սիրելիներ, մի հոգի այսպիսի մի հարցագրե 152-րդ թողարկումը տեսնելուց հետո, որը դրա տակներ կոմենտարյան գրած, ես սկսել եմ պարել, մենակս, անես լավ եմ պարում, թաշտինակով, ես չգիտեմ, ձեռ առե, կատակա առե, թե ինչ-որ, ես սկսել եմ պարել, թաշտինակով, անես լավ եմ պարում, չգիտեմ ինչի դրդված է այս հարցը, ճիշտ ասած հարց տվող, սիրելի հարց տվող, չեմ հասկանում ես, երևի ուշադիր մեկ անգամ էլ նայեք այդ 152-րդ թողարկումը կհասկանաք ինչի մասին եմ խոսում, որ պարելը ուրախությունը արտահայտող մի ձև է, նայած ինչից դրդված ես դու պարում, թեկուզ թաշտինակով պարես, երբ որ թաշտինակը վերցում պարում ես, մտաբերում ես ինչ-որ մի պարի ձև է թաշտինակով պարելը, միգուցե էդի մեղք համարվի քո համար, բայց որ անկապ շարժումներով ես պարում տիրոջն ես փառավորում, ոնց որ Դավիթը կակավում էր տիրոջ առաջին, տիրոջ տապանակի առաջին, երբ որ տապանակը գերությունից հետ վերադարձավ, այդ պարելը քո համար, չգիտեմ, չպետք է որ մեղք համարվի, այդ պարելը ես կուզեմ որ օրեկան պարեմ, ես հոգով օրեկան եմ պարում, տիրոջ առաջին, չեմ հասկանում սիրելի հարցնող ձեր ասացի իմաստը, լավ եք անում որ պարում եք, ով կարա դատից ձեզ, որ թաշտինակով պարում եք, եթե գաս եկեղեցում բոլորս լուր նստած քարոզ լսեն կամ լուր ինչ-որ տիրոջը փառավորեն, դու թաշտինակը վերցնես պարես, բոլորը կասեն, որ դու տարօրինակ ես, բայց դու հոգով լցված ինչ-որ, չգիտեմ, ես հոգով լցված ժամանակ անկապ երգեր եմ երգել, անկապ բառեր եմ ասել, սենց ուրախությունից, բայց որ հետս թեկուս կինս, տես իմ կեսն է իմ կինը, իմ մարմնի անդամն է, ես իր հետ ոչ մի ծածուկ բան չունեմ, բայց որ կինս տանը մեջ լինի, իմ կողքին լինի, ես տես չեմ վերաբերվի, չգիտեմ, մամոթը, քաշվելը, մի տեսակ չգիտեմ, բայց որ շատ ավելի հոգով լցված եմ, ոչ կնոջս, ոչ էլ փողոցի մարդկանց կնայեմ, Դավիթի պես կսկսեմ կակավելը, կսկսեմ պարելը, մի խոսքով, լավ, եսի տիրոջ ներկայությունն է, ես կուզեմ վայելենք տիրոջ ներկայությունը, այն ժամանակ նոր, եթե թաշտինակով կպարենք, ամենես կպարենք, այն ժամանակ տիրոջ համար կպարենք ու թող ուրախանանք միայն տիրոջ համար։ Տեսեք, շարունակության մեջ այս հարցի, ոնց որ տակը գրված է, Արտուր Սիմոնյանը իմ հոգևոր հայրն է, ով հորս լավ կամ վատ բան է ասում, ինձ է ասում։ Ես նորից խնդրում եմ, եթե մի բան եք ուզում գրեք, մի բան եք ուզում իմանալ, պարզ ասեք, պարզ հասկանամ, ոչ դիմում եք ինձի, ոչ ասում եք սա հարց է, ոչ ասում եք սա նիզակով հարված է, կռիվ է, ուղղակի չգիտեմ, ոչ մի բան չեք ասում, ուղղակի գրել եք Արտուր Սիմոնյանը իմ հոգևոր հայրն է, ով որ հորս լավ կամ վատ բան է ասում, ինձ է ասում, ես չեմ հասկանում, ես խոսամ, թե Արտուր Սիմոնյանը քո հայրը չի այդ մասին, թե քո հայրն է այդ մասին խոսամ, թե ասեմ, ով որ լավ բան ասում, ճիշտ ես ասում, քեզ ասում, ես չգիտեմ ինչ պատասխանեմ այդ ձեր ասած հարցին, կներեք դրա համար ես չեմ հասկանում ձեր հարցը, ավելի մանրամասը, ավելի կոնկրետ գրեք, որպեսզի կարող ելնեմ պատասխանելու։ Ստեղ 128-րդ թողարկման ժամանակ մի հոգի այսպիսի մի հարց գրե, Կոկա-կոլայով հաղորդություն են ընդունում,
թթխմոր հացով։ Գիտեք ինչ իրեններ, ես ես մի բան եմ նկատել, երբ որ մի մարդ ուզում է հարց տա ինձի, նախ բարևում է։ Ու ասում է, որ այսպեսի մի հատ հարց ունեմ, չեմ հասկանում, կամ կմեկնեք այս ուղղությամբ։ Բայց ստեղ սիրելիներ, ոչ բարև, ոչ բայլուս մեր ասածվածքի պես ասած, մի անգամից կոկա-կոլայով հաղորդություն են ընդունում թթխմոր հացով ու վերջ։ Ու վերջ, չգիտեմ հարցած սա, թե ինչ է, ես ոչ մի բան չեմ հասկանում, սիրելիներ։ Ես ուղղակի մի բան կասեմ։ Կոկա-կոլան, այսինքն գինին, որ հաղորդությունը տվեց Հիսուս Քրիստոսը իր մատնվելու առաջի գիշերը, գինին, որ ասեց, էսի իմ արյունն է, գինին Քրիստոսի արյունն է, այսինքն գինին վայելչության խորհրդապատկերն է, որ Քրիստոսի արյունն է միայն վայելչությունը մեր։ Ֆիզիկական գինին մարդիկ այսօր խմում են, հարբում են, վայելչության մեջ են, թեկուզ չեն էլ հարբում, տրամադրությունները բարձրանում են, ուրախանում են։ Քրիստոսի արյունը, երբ որ մեզի մեկը անպատվում է, ես լուր եմ մնում, աղոթում եմ իր համար, դա Քրիստոսի արյունն է։ Այս է Քրիստոսի վայելչությունը։ Ես վայելում եմ Քրիստոսին այդ պահին, որ լուր եմ մնում կամ աղոթում եմ իր համար։ Այս խորհրդապատկերն է, դու կուզես կոկա-կոլայով խմի հաղորդությունը, կուզես սոկով խմի, կուզես իսկական գինիով խմի, սա հեշտ կապ ու նշանակություն չունի, սիրելիս։ Ես չգիտեմ էլ ով ասում, չգիտեմ սա հարցատե չէ, ես ուղղակի եմ ասում այդ մասին։ Գինին սա է Քրիստոսի վայելչությունն է, որ ասեցի նոր։ Իսկ հացը Քրիստոսի մարմինն է։ Այն հացը մենք որ ուտում ենք մեր ֆիզիկական մարմինը, որ ապրեստում է կյանքա տալի, նույնպես Քրիստոսի մարմինը, Քրիստոսը խոսնա, մենք գիտենք, ասուբերանից դուրս եկած խոսնա։ Ով խոսքը ուտի ու կատարի, նա է կյանք ստանը, իր հոգին է կյանք ստանը։ Ասում եմ մարմինը ով որ ուտի, այսինքն երբ որ այս խոսքը ես ուտեմ, այսինքն գիտակցեմ, հասկանամ ու մարմին դառնա այդ խոսքի իմ մեջ։ Այդ խոսքն ասում է աղքատին 10 ռուբլի փող տու, կամ ասենք մի կտոր հաց դու ուտի։ Կամ տեն մեջ շորը ճղված է, դու 2-3 հատ ունես, մեկը տուր իրան, օրինակի համար եմ ասում սա։ Երբ որ այդ խոսքը քո մեջ մարմին է դառնում, այսինքն այդ խոսքը դու հասկանում ես, Քրիստոսն է, դու կերար ու հասկացար այդ խոսքը, ու տանում ես շորիդ մեկը տալիս ես, արդեն հենց տվիր մարմին դարձավ, գործողություն կատարեցի։ Սա է հացը։ Ուզում ես սոմի հացով կե, ուզում ես պեչենիով կե, դա խորհուրդն է։ Պողոս Արաքյալն ասում է, ինչքան էս խորհուրդը կկատարեք, Տիրոջ մահը պատմեք, մինչև ինքը գա։ Սա խորհուրդ է, իրեններ կոկա-կոլայով կխմի մեկը հաղորդություն կալի, ինչով կալի, դա հեչ էական չի, ոչ էլ նշանակություն ունի։ Իսկ թթխմոր հաց, ասում ոմանք անթթխմոր հացով են, թթխմոր հացով են։ Թթխմորված հացն էլ Քրիստոսի մարմինը, այսինքն Աստվածային խոսքը, թթխմորված թող չլինի։ Թթխմորված հասկացողությունը ո՞րն է, նայեք, երբ որ ասված Այն ինձ ինչ եղբայր ուրիշ եկեղեցուց է։ Թթխմորեցի այդ Աստծո խոսքը։ Ասում եմ թող թթխմորած չլինի ձեր խոսքը։ Եվ այլ օրինակներ, սիրելի, նորից եմ կրկնում հարց տվող, սիրելի հարց տվող, մի քիչ պարզ ու կոնկրետ գրեք, որ ես կարողանամ պատասխանեմ ու դուք բավարարվեք այդ պատասխանից։ Ես չեմ հասկանում այդ հարցը թե ինչ է ուղղված, դրա համար այսքանը կասեմ, չգիտեմ, բավարարված կզակ թե չէ, բայց ամենադեպս հաջորդ անգամ երբ որ գրեք, կոնկրետ գրեք, ուղղ գրեք հարցը, պարզ գրեք։ Տեսեք, 138-րդ թողարկման ժամանակ մի հոգի այսպիսի մի հարց է տվել, գրետակը, այսինքն կոմենտարը։ Արկադի եղբայր, դժոխքը հավիտենական է, թե ժամանակավոր։ Եվ մի ուրիշը պատասխանել է, լավ հարց տվեցիք։ Նորից այդ հարց տվողը նորից պատասխանել է այս մյուսին։ Հա, բայց որ պատասխանի։ Մթում ես էլի չեմ պատասխանել, գիտեք ինչ իրեն է, այդ կոմենտարիաները որ կա ես չեմ նայեմ, շատ ուշ, ես վերջերս սրանք հավաքել եմ, ժամանակ ունեի, իրիգուներ նստած էի, թերթեցի, ես կանը գրել եմ, մի քանի թերթ գրել եմ էլի այդ հարցերը։ Հիմի դրանց շուրջ եմ ես խոսում։ Ես միշտ չի որ նայում եմ դրանք ու բան եմ անում, միգուցե մի քիչ կուշանա, մի քիչ ուշ կստացվի, բայց ոչինչ, ես որոշել եմ որ վերանայեմ նորից ինչքան հարց կա բոլոր հարցերին պատասխանեմ։ Ես չեմ ուզում որ մի հոգի ինչ որ մի հատ ծածուկ հարց ունենա իր մեջ ու անբացատրելի մնա այդ հարցը իր մեջ։ Անհասկանալի մնա այդ հարցը իր մեջ։ Որտեւ եթե անհասկանալի մի հարցի շուրջ ես անհասկանալի չհասկանամ, կնշանակի այդ հարցի շուրջ ես կույր եմ։ Եթե ես մի ճանապարհ եմ ուզում այդ համու, այդ ճանապարհը չգիտեմ, ինչ ճանապարհ է, ուր է տանում ինձ, ճանապարհի մեջ ինչեր է հանդիպելու ինձ, նշանակում է ես կույր եմ։
Կարող է հելնեմ սանդալներով եթամ ճահիճի հանդիպեմ, օցուկարիչների հանդիպեմ, կվնասվեմ ես։ Անապատով եթե գնամ պետք է մտածեմ, որ ջուր պետք է անպայման վերցնեմ հետս, որ չիմանամ ջուր չկատեք ու իդիպես լեմ եթամ կտուժվեմ, ես չեմ հասնի իմ նպատակին, ճանապարհի վերջին չեմ հասնի։ Տեսեք, դժոխքը հավիտենական է թե ժամանակավոր։ Դժոխքը սիրելն է, տեսեք, Մատթեոս 5:29-30-ում գրված է, Հիսուս Քրիստոսն ասեց ավելի ճիշտ, լավ է քո անդամներից մեկը կորչի, քան թե մարմինը դժոխ կգցվի։ Իսկ հայտություն 29:10-ում էլ գրած է, կրակի մեջ կտանջվեն հավիտյանս հավիտենից։ Ագահները, պորնիկները, մարդասպանները եւ այլն, դե գրած է մանրամասը բոլորի մասին, որ հավիտյանս հավիտենից կրակի լճի մեջ կտանջվեն։ Իսկ դե գրած է, որ ավելի լավ է, Հիսուսն ասաց, ավելի լավ է քո անդամներից մեկը, եթե քեզ գայթակղեցնում է, կտրես գցես, քան թե բոլոր մարմինը կրակի մեջ գցվի։ Գեհենի մեջ գցվի։ Դժոխքը գցվի, կոնկրետ դժոխքը։ Դուք հարցնում եք դժոխքը հավիտենական է թե ժամանակավոր։ Ես պատասխանեմ ձեր հարցին։ Երկրի վրա ժամանակավոր է դժոխքը, իսկ մայից հետո հավիտենականությունում հավիտենական է դժոխքը։ Երկրի վրա մարդիկ դժոխք են կրում, դժոխք են քաշում։ Երբ որ դու մի վատ բան ես անում կամ մի ինչ որ սխալ բան ես անում, մեղք ես գործում, քո խիղճը քեզ տանջում է, հարազատներդ քեզ ատում են, ընտանիքիդ մեջից ուրիշ բաներ ես տեսնում, մի հատ խռովություն է գալի քո մեջ։ Դու ոնց որ մի հատ ոնց համեմատական ասեմ, մահդ ես ուզում, բայց մահդ չկա, չի լինեմ։ Դժոխքի մեջ ոնց որ ելնես, ոնց որ տանջվես դժոխքի մեջ։ Սա ժամանակավոր դժոխն է երկրի վրա, որ Աստված ճաշակել է տալի ամեն մարդու, որ ամեն մարդ էլ հասկանա հավիտենական դժոխքի ահավորությունը։ Հələ երկրի վրա այս ժամանակավոր դժոխքը հասնում է։ Դավիթն ասում է, դժոխքում էլ ելնեմ, ձեռդ չի կարճանա, ինձ կհանի դժոխքից։ Եթե ես երկրի վրա տանջանքի մեջ ելնեմ, աղոթք եմ անում, լացով աղոթք եմ անում, Տերը ազատագրում է, նորից ուրախություն է տալի ինձ, նորից կարգավորում է ամեն բան։ Բայց մահից հետո էլ հետադարձ ճանապարհ չկա, հավիտենական անդեղի դժոխքը։ Այնպես որ երկրի վրայի դժոխքը համն է, շուքն է, երկնայինի։ Այդ մասին կարծեմ էլի խոսացել ենք։ Աշխատեք սիրելիներ, փախչեք այդ կրակից, դժոխքից փախչեք։ Երկրի վրա իշքան կարակ դուք ճանաչեք Քրիստոսին, մտեք Քրիստոսի մեջ, Քրիստոսի հայտությունը սիրեք, կերեք Քրիստոսին։ Կերեք, որ դժոխքը հասկանում եք, հիմի մենք ասում անցնում ենք այդ մասին, բայց այնտեղ ասել անցնել չկա, վերջ չկա, ցածր ու բարձր չկա, այնտեղ ահավոր ալնելու, ես չգիտեմ, անբացատրելի, աննկարագրելի մի հատ իրավիճակ է։ Թող սա ձեր մեջ աուսարսապ առաջացնի, որ դուք փախնեք կրակից, փախնեք դժոխքից, փախնեք մեղքից։ Ձեր հարցի կոնկրետ պատասխանը երկրի վրա ժամանակավոր է, երկնքում հավիտենական։ 147-րդ թողարկման ժամանակին մի հոգի այսպես է գրել ինձ. Արկադի եղբայր, Աստվածաշունչը ճիշտ է, հոգևոր գիրք է, բայց չեմ կարող ուղիղ տեսնել։ 70%-ը ուղիղ եմ տեսնում, 30-ը հոգևոր։ Ճիշտ է, հոգևոր գիրքը ասում է, բայց չեմ կարող հոգևոր տեսնել։ Անկեղծ, սիրելի հարցնող, անկեղծ դուք անկեղծացել եք այս հարցի միջոցով։ Դուք շատ ճիշտ եք ասում։ Ու դա վտանգավոր չի, ոչ էլ սարսափելի է։ 30%-ը այսօր կարևորը 10%-ը մինչև անգամ եթե հոգևոր հասկանաք, դա թթխմոր է մի հատ։ Հոգու թթխմորն է։ Հիսուս Քրիստոսն ասեց, երկնքի արքայությունը նման է մի կնոջ, որ 3 գրիվ ալյուրի մեջ մի փոքր թթխմոր դրեց, մինչև որ 3 գրիվն էլ թթխմորվեց։ Այսօր ով յուղում ապրում կամ հաստ խելուծով տեղյակը հացի փռերից կհասկանա, որ իրոք դրոժ են գցում խմորի մեջ, որ թթխմորվի, շուտ թթխմորի, ամբողջը թթխմորի։ Մի փոքր դրոժը թթխմորում է։ Հիմա այսօր քո մոտ 30% է դրոժը։ Աստվածային խոսքի իմաստությունը, ճշմարտությունը, հոգին 30% է։ Կամաց իրելի հաստվող, կամաց ընթացքում կավելանա, կդառնա 35, 40, 50, 60% եւ մինչեւ անգամ 100-100-ից էլ կանցնի, այնքան որ դու ռեալու հաստատում կլնես հոգու մեջ, հոգեվոր հասկացողության մեջ։ Էլ արդեն որ մարմնավոր մեկը խոսա, արդեն էլ չես բանանի։ Այսօր ես առավոտը մամաս մի հատ քարոզ էր լսում, ես նայում էի աչքիս պոչով, սենց ասած տան մեջ մեր մի հոգեվոր քարոզիչ, պատկերացնում եք, մի շաբաթվա, ասենք գցել էր այդ հաղորդումը, մի շաբաթ հետո ահագին 10-15 հազար մարդ էր նայել։ Ու տեսեք ինչ, իմ հետաքրությունը շարժեց, ասի հենց լսեմ, էլի ինչ ասում։ Խոսում էր աշխարհի վերջի մասին։ Ասում է են ովքեր որ ասում են Քրիստոսը գալու է,
Նրանք մոլորված են, իրաց չլսեք։ Քրիստոսը հələ չի եկավ, դե ամբերով կա 24-րդ գլուխը Մատթեոսի պիտի կատարվի, այս բաները պետք անեն, նոր Քրիստոսը կա։ Այն ովքեր որ ասում են հոգիով է, հոգի է Քրիստոսը, Քրիստոսն է գալու քո մեջ, չհավատակ, մարմնով պիտի գա Քրիստոսը։ Ու դրանից հետո կարդաց մի տեղ ավետարանների մեջ, որ Պողոս Առաքյալն ասում է, չեմ հիշում որ թղթերի մեջ էր, հենց այսօր լսեցի ու տնից դուրս եկա, ասում է Պողոս Առաքյալն ասեց, որ մեզանից ոմանք չպետք է մեռնեն մինչև Տիրոջ գալուստը։ Ու ինքը համ ասում է, որ Տերը չէ, պետք է մարմնով գա, համ էլ 2000 տարի առաջ Պողոսի թուղթը կարդում է, որ պետք է ոմանք կենդանի մնան մինչև Տիրոջ գալուստը։ Սիրելիներ, հասկանում եք, ինքը կարդում էր, բայց ինքը չէր հասկանում ինչ ասում։ 2000 տարի առաջ փաստորեն իր ասելով 2000 տարի առաջ մարդիկ սաղ են հիմի, ոմանք սաղ են, սպասում են մինչև մարմնով Քրիստոսը պիտի գա։ Ու չէր հասկանում, իր միտքը փակ էր, կարդում էր արագ մեկնում էր ու ասում էր առաջ։ Ես զարմացել էի, զարմացած եմ մնում։ Ես չեմ ուզում մեր մտքերը սես փակելնեն, սիրելիներ։ Չեմ ուզում սես փակելնեն։ Ես ուզում եմ մեր մտքերը բացվի, լուսավորվի, որ տեսնենք Տիրոջը, տեսնենք հոգին, հասկանանք հոգին ինչ բան է։ Լավ, կարդում եմ հաջորդը։ Լավ, եղբայր։ Եթե Դավիթը ֆիզիկապես չի եղել, եսի 148-րդ թողարկման ժամանակ է գրվել։ Լավ, եղբայր, եթե Դավիթը ֆիզիկապես չի եղել, ուրեմն Հիսուս Քրիստոսն էլ չի եղել։ Ուզում եք ասել Հիսուսն էլ հոգևոր հասկանանք, Սաղին էլ, այսինքն բոլորին էլ, Հիսուսին էլ բոլորին էլ հոգևոր հասկանանք։ Այտենց եք ուզում։ Եվ Գործք առաքելոց 11-ի մեջ գրված է. Պետրոսի երազն էլ այդ մոտիվով հասկանանք։ Գործք առաքելոց 11-ի մեջ Պողոսի տեսած երազն էլ այդ մոտիվով հասկանանք։ Ես ճիշտ ասած հիմի չգիտեմ, կարդամ թե չէ, ժամանակի առումով լավ չեմ կարդում, չգիտեմ ինչ երազատես է։ Մի անգամից ասում եմ սիրելի հաստվող, հա։ Պողոսի տեսիթն էլ պետք է հոգևոր հասկանանք, ամեն ինչն էլ Աստվածաշնչի մեջ ինչ որ գրված է, պետք է հոգևոր հասկանանք։ Երկրորդ Կորինթացիների 5:16-րդ գլուխը, ախր ես շատ անգամ կարդացեմ, մի անգամ էլ կարդամ, տեսեք։ Ուրեմն այսուհետև մենք ոչ ոքի չգիտենք մարմնի կողման է։ Եվ եթե Քրիստոսին էլ գիտենք մարմնի կողման է, այլ հիմա այլևս չգիտենք։ Պողոսի երազն էլ թեև գիտենք մարմնի կողման է, հիմա այլևս չգիտենք, հոգևոր պետք է հասկանանք։ Ուրեմն եթե մեկը Քրիստոսումն է, նոր ստեղծված է, հներն անցան, ահա ամեն բան նոր եղավ։ Հներն անցան, հինը մարմնավորն է, երևույթն է։ Այս հարցը սրանից առաջ որ տվել էր 70%-ը մարմնավոր եմ հասկանում, 30-ը հոգևոր։ Շատ լավ է դա։ 70%-ը Պողոս Առաքյալն էր սկզբից մարմնավոր հասկանան։ Հետո կամած սկսեց հոգիով հասկանալ ու ասեց, գրեց այս թուղթը, որ հներն անցան, էլ մարմնավոր չենք ճանաչում, հոգևոր ենք, հոգի Աստված։ Եթե Հիսուս Քրիստոսին ես մարմնավոր չեմ ճանաչում, Պողոսի երազը խի պետք է մարմնավոր ճանաչեմ։ Դավիթի գործերը, մյուսը, ինչի պետք է ես մարմնավոր հասկանամ։ Եթե Աստված հոգի է, խի մարմնավոր հասկանամ։ Եթե մարմնավորը ինձ օգուտ չի տալի, եթե մարմնավորը մահ է տանում, հակառակը հոգուն, ինչի ես մարմնավոր հասկանամ։ Այո, բոլորն էլ մարմնավոր չեն, բոլորն էլ հոգևոր են, քանի որ Աստծո շունչը Աստված հոգի է, իր շունչն էլ է հոգի։ Եվ այս ամբողջ Աստվածաշունչը, իր շունչը պետք է հոգիով հասկանանք, սիրելիներ։ 152-րդ թողարկման ժամանակ մեկն էլ այսպեսի մի հարցագրել։ Ես սկսել եմ պարել, մենակը սնես, լավ եմ պարում, հայեսի կարդացի թաշտինակով։ Այսօր այսքան է, լավ, այսօր այսքան է, սիրելիներ, այսօր այսքան է։ Էլի մի քիչ էլ կան հարցեր հաջորդ թողարկումների ժամանակ կխոսեմ այդ մասին։ Ես աղոթում եմ ձեր համար, աղոթում եմ, որ աճի ու զորանա ձեր միջի հոգին, ձեր միջի սիրո հոգին, ձեր միջի Քրիստոսը թող զորանա ու դառնա մարմին, Քրիստոսը թող գործի վերածվի, այն հոգին ձեր միջի, թող մղի ձեզի մարմնավոր գործին։ Ոչ թե Քրիստոսը մարմին դառնա, այսինքն Քրիստոսը, տեսեք, ստեղ ես կարդացի, որ Հիսուս Քրիստոսին թեև մարմնով գիտենք, հիմա այլևս չգիտենք, Հովհաննեսի թղթերի մեջ գրած է, ով Քրիստոսին մարմնով եկած չի ընդունում, նա նեռի հոգին է։ Սրանք հակառակ չեն Աստծո խոսքը մեկը մյուսին, սիրելիներ։ Ես Քրիստոսին ընդունում եմ մարմնով եկած։ Քրիստոսն ասում է՝ սիրի քո եղբորը, ես մարմնով եմ սիրում իմ եղբորը։
Ես մարմնով եմ ապացուցում իմ սերը դեպի եղբոր։ Ես չեմ ասում, եղբայր կշտացի ու տակացի։ Ես քեզ սիրում եմ ու գլուխս թեքեմ ասնեմ։ Մարմնով եկած եմ Քրիստոսին սիրեմ։ Մարմնով իր կարիքները, իր հոգերը, իր եւ այլ է։ Մարմնով եմ անում։ Դա Քրիստոսը մարմնով եկած է։ Այսինքն արդարության գործը, սիրո գործը ես մարմնով կատարում եմ։ Մարմինն է Քրիստոսը։ Բայց Այն Քրիստոսը հոգի է, Աստված հոգի է, իսկական Աստված մեր մեջ հոգի է։ Մեր միջի հոգին է մեզ մարմին տալի։ Ոչ թե Աստվածաշունչը մարմնավոր է գրված, այլ հոգևոր է գրված, որ մարմնավոր կատարենք։ Հոգով պետք է հասկանանք։ Հիսուս Քրիստոսը շատ պարզ ասեց. Պնակ նշանակում է ինչ-որ մի հատ անոթ։ Մենք մի հատ անոթ ենք։ Այդ մեր անոթի ներսը մաքրեք, դուրսը կփայլի։ Եթե ես հոգիով ընդունեմ ասում, հոգիով ես ատեմ չարությունը, իմ մարմինը կփայլի, արդեն չարությունը կատի ու կատի իմ մարմինը։ Արդեն մարմնով ես կապացուցեմ, որ ատում եմ չարությանը, բարի գործեր կանեմ։ Սա է այս հասկացողությունն ասիլերներ, աղոթում եմ նորից ու նորից ձեր բոլորի համար, որ ձեր մտքերը բացվի, դուք մտեք հոգու կյանքի մեջ, որտեղ մենք վաղվա օրը մենք չգիտենք ինչ անելու։ Իսկ եթե վաղվա օրը ինչ էլ որ ըլնի, ես այսօր հանգիստ ու ապահով եմ։ Ես գիտեմ, որ Տիրոջ մոտ եմ ելնելու։ Ես համոզված եմ, այսքան կասկած չունեմ, սիրելիներ։ Ես հայտնություն եմ ստացել Տիրոջից։ Իմ մեջ կա այդ հայտնությունը, իմ մեջ կա այդ ապացույցը, որ ես Տիրոջ մեջ եմ հենց հիմա Տերը իմ մեջ է եւ իմ հոգին ուր էլ որ ելնի Տիրոջ հետ է Տիրոջ մեջ անելու, թե երկրի վրա, թե երկնքում։ Տերը իմ հետ է, Տիրոջ հետ եմ ես ելնի։ Այս 100%-անոց ապացույցը հասկանալով, գիտակցաբար թող ձեր մեջ ելնի։ Ոչ թե բոլորն ասում են, հա, փրկված եմ, ես էլ եմ փրկված, ոչ, հասկանալով Տիրոջ մեջ եղեք դուք, հասկանալով դուք մերժեք չարը, ընտրեք բարին, ամեն ինչ գիտակցելով է գիտակցության վրա, սա է հենց հոգևոր հասկացողությունը կյանքը սիրել, հոգու մեջ բնակվել ու ապրել։ Մի խոսքով եղեք օրհնված, եղեք զորացած Տեր Հիսուս Քրիստոսի անունով, ամեն։